Փաշինյանը խոսում է խաղաղության մասին եւ վստահեցնում է, որ պատերազմ չի լինի։ Դուք հավատում եք։ Կարող է եւ չլինի։ Հիմա շատ դժվար է հավատալ կամ չհավատալ, պիտի սպասել պարզապես։ Այո, որովհետեւ Փաշինյանը իմ զեմլակից է։ Գիտեք ինչ, ես Հիսուս Քրիստոսին եմ հավատում ու Իրանից այն կողմ մնացած ով ինչ որ ասում է, դրանք սա կեղծ բաներ են։ Հիմա մեկ ասում է ուժեղը լինենք, հաղթենք, դրան է հավատում։ Մեկը հավատում է, որ խաղաղությունը լինի, չէ՞։ Բայց մեզ պետք է Հիսուսին հավատալ։ Մենք քրիստոնյա ենք, հեռացել ենք Քրիստոսից, ու որ սենց լինենք, մենք կկործանենք։ Ես իրեն ոչ իմանին չեմ հավատում։ Իմ հավատալ չհավատալը կասես դուք անձամ հավատում եք։ Որ չեմ հավատում, դա հայտնի բան է։ Ինչ եք կարծում պատերազմ է լինելու։ Պատերազմի եք սպասում։ Ես հաստատ գիտեմ, որ չի լինի։ Չէ, բերել։ Կարծում եք պատերազմ է լինելու։ Ես չգիտեմ ինչ է լինելու, խաղաղության համար միայն երկու բան է պետք՝ զինվոր ու զենք։ Ես չեմ կարող ասեմ, որ ինքը որոշել է այդպես է, նախագահն ինքնա գերտերությունների հետ ինքնա հաշվի նստում, ինքնա համագործակցում, մենք շատ փոքր մարդիկ ենք այդ հարցերը կարգավորելու, լուծելու համար։ Բայց հավատում եք նրա խոսքին, որ պատերազմ չի լինելու։ Իհարկե պիտի լինի, մինչև երբ պիտի թշնամիներով շրջապատված ապրենք, թշնամի միջավայրում ապրենք, պիտի թշնամիների հետ լեզու գտնենք ապրենք։ Մի բաժին կյանք ենք ապրում, ինքն է վախվխելով։ Ոչ մեկը չի ուզում պատերազմ, թեկուզ մեր թշնամին էլ չի ուզում։ Թող բարի դրացական հարաբերություններ ստեղծեն, ապրենք մարդավարի այս աշխարհում։ Նիկոլ Փաշինյանի օգտին է միշտ խոսում, այդ մեկը միշտ իմացեք։ Իհարկե ոչ, ես բոլոր պատերազմներով անցած գնդապետ եմ եւ ընդհանրապես չեմ հավատում իրեն։ Կարծում եք պատերազմն է սպասվում։ Պատերազմ գուցեև չսպասվի, բայց լարվածությունը տարածաշրջանում երբեք չի պակասի եւ դրա արդյունքում ժողովրդի ընդհանուր հավաքական հոգեբանությունը միշտ ճնշված է լինելու։ Ոչ, պատերազմ չի լինելու, աղջիկ ջան։ Հավատում եք նրա խոսքին։ Այո, հավատում եմ։ Ես Նիկոլ Փաշինյանի ոչ մի խոսքի չեմ հավատում։ Ես ոչ մեկի չեմ հավատում, ոչ նրան, ոչ էլ մեկ ուրիշի։ Երևի հա էլի։ Երևի։ Չէ, այդ կավեկալոխին ո՞նց հավատաս տարանոթ։ Կարծում եք պատերազմ է լինելու։ Երկիրը բաժար կսեց հավատ տանը։ Հիմա ուզում են երկիրը բան անեն, էլի։ Հանգցնեն են այդ բաժարը։ Այսինքն մաղով ջուր են գրում, որ հանգցնեն, մաղով ջուր գրած կա հանգցնում են։ Ուզում են ինչ-որ բաներ անեն, էլի հետ։ Ոչ, չեմ հավատում։ Կարծում եք պատերազմ է լինելու։ Լավ բանի չի հասցնում այս ամեն ինչը։